Ժողովուրդ ջան, Նիկոլ Փաշինյանը փաստացի տարակուսանքի մեջ է։ Տարբեր միջոցներ ձեռնարկելով, ընտրակեղծիքներ անելով, վարչական ռեսուրսի բացառիկ կիրառմամբ փորձում էին ստանալ իրենց ցանկալի արդյունքը։ Բայց այս ամեն ինչով հանդերձ Նիկոլ Փաշինյանը չկարողացավ Ազգային ժողովում ձևավորել սահմանադրական մեծամասնություն։ Մեր հայրենակիցները փաստացի չտվեցին Նիկոլ Փաշինյանին հաղթողի մանդատ։ Կես միլիոնից ավել հայեր դեմ քվեարկեցին Փաշինյանի ազգակործան քաղաքականությանը։ Եվ Փաշինյանի իր փոքրիկ խմբակի անդաստիարակ ներկայացուցիչների կողմից այժմ վիրավորական արտահայտություններ են հնչում ընդդիմադիր հայացքներ ունեցող մեր հայրենակիցների հասցեին, անվանելով նրանց կաշառակերներ։ Սա անընդունելի, անշնորհք պահվածք է իրենց կողմից և պետք է դատապարտելի լինի առավելագույնս։ Այս 8 տարիների ընթացքում Փաշինյանը իր խոսույթով բազմիցս պառակտել է մեր ազգին, բազմիցս փորձել է մասերի բաժանել, և մենք դա թույլ չենք տալու։ Չհուսալքվեք, մեր պայքարը շարունակվում է, հենց այն մեր կես միլիոնից ավել հայրենակիցները, ովքեր դեմ են արտահայտվել Նիկոլ Փաշինյանին, ապացուցել են, որ կանգնած են ուժեղ Հայաստանի, ուժեղ ղեկավարի, արժանապատիվ ու ադեկվատ ղեկավար ունենալու գաղափարի կողքին և ամեն բան անելու են, որպեսզի տեղի ունենա ցանկալի փոփոխությունները։ Չենք հուսալքվում, ուժեղ ենք լինում, պայքարը շարունակվում է, որպեսզի ունենանք այն վերջնարդյունքը, որի համար բոլորս համախմբվել ենք։ Պինդ մնացեք։